Դերասանուհի Հասմիկ Խոջյանը այն հայտնիներից է, ով բավականին ակտիվ է համացանցում։ Նա ամեն օր Instagram-յան story հատվածներում ցույց է տալիս իր առօրյան, ժամանցը, գործնական եւ անձնական կյանքին վերաբերող մանրամասներ։ Այս անգամ Հասմիկը story հրապարակել եւ տեղեկացրել, որ գտնվում է հիվանդանոցում։ Լուսանկարինքից մակագրել է. «Հիվանդանոցում ենք, բան չի եղել, զուտ նկարահանման ենք»։ Հիշեցնենք, որ դերասանուհին ամուսնացել է այս տարվա մարտի 23-ին։ Նա եւ ամուսինը նախընտրել էին ավանդական հարսանիքը։ Հիշեցնենք, որ Հասմիկը ցույց չի տալիս իր ամուսնու դեմքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։